Премьер-министр Армении Никол Пашинян недоволен эффективностью борьбы с коррупцией. Об этом он заявил на первом заседании Совета антикоррупционной политики. Եվ այն իմ ամենասուր, քննա ամենասուր ելույթը կոռուպցիայի մասին, դա ուղղակի ծիծաղելի է այն կոռուպցիայի իրական մասշտաբների եւ թալանի իրական մասշտաբների կապակցությամբ, որ Հայաստանում տեղի է ունեցել եւ տեղի է ունենում, տեղ-տեղ որտեղ չես ասում, ստեղ կանգնացրեք։ Սա ահա որ մի հատ երևույթ է, այնպես որ ես ուզում եմ մենք ճիշտ հասկանանք։ Օրինակ ասում են, այ երկու ամիս է անցել։ Երկու ամիս է անցել, մենք ամեն օր ես զարմանում եմ, որ ոնց տենց պրոբլեմ էլ ունի այս երկիրը։ Եվ ինչքան հասկանում եմ, հլը մի 4 ամիս էլ ամեն օր ես զարմանել եմ, ասեմ, ոնց տենց բան, ոնց է հնարավոր, բայց։ Այդ լուրջ եք ասում։ Պատկերացրեք, ես ամեն օր ստանում եմ տեղեկություն, որ ինձ զարմացնում է։